اليوم فتح على حسابه والله. Այդ միջորդի ժամ 4-ն է Future Ring-ը ներկայացնենք հայերեն լուրերը և գսկսինք խորաքիրներով։ Լին Հայեկ Կշահի The Voice Kids-ի առաջին թիրքը։ Զամանի կրավումը պիտի քննարկվի թուրք եվրոպական ժողովին ընթացքին։ Իրաքը գցնցե ահապեկչական հզոր բայթումը, իսլամական պետություն գազմագերբությունը կստանցնե ահապեկչության պատասխանատվությունը։ Քաղաքական և ապահովական վտանգներեն և մտահոգություններեն հերու լիբանանցի բադանի Լին Հայեկ երեք գիշեր կրավեց բոլոր լիբանանցիներուն ուշադրությունը, շահելով The Voice Kids մրցույթի առաջին թիրքը։ Լիբանանցիները և մասնավորապես Տրիպոլիի բնակիչները երեք ուշգիշերին դոնեցին Լինի հաղթանակը, գազմագերբելով դոնախմբություններ և բազմաթիվ կրարումներ կատարելով համացանցային գայքեչերուն վրա։ Նախկին վարչապետ Ադել Հարիրի շնորհավորեց Լինի հաղթանակը և նշեց, որ այդ մեծ իրակորձում մնա լիբանանին համար։ Հանրապետության նախկին նախագահ Միշել Ստեյմեն նշեց, որ Լին բարձր բահաձեր լիբանանցիներուն անունը և ապացուցած, որ լիբանանի նոր սերունդը խոստումնալից է։ Ներքին գործոստ նախարար Նուհեդլ Մեշնու իր գարկին հայտարարեց, որ Լիբանան վերջիվերջո ուրախության և հաջույքի երգիր է։ Արդարադատության հրաժարյալ նախարար Աշրաֆ Ռիֆի շնորհավորեց Լինը և Տրիպոլին։ Իսկ լիբանանյան ուժերգուսակցության նախագահ Սեմիր Ժաժաթիդ էլ դվավ, որ Լինի ցայնը կվերահաստատե լիբանանի հույսը։ Լրատվական դերեկություններ նշեցին, որ վարչապետ Թամեմ Սալեմ դագավին չէ որոշած նախարարած խորհրդի նիստ մկում արել առաջիկա շաբթվան ընթացքին, աննաև չէ որոշած աղբերու հարցով գազմված հադուկ հանձնաժողովը հրավիրել նիստի։ Սալեմ թշկոհ է աղբերու դակնաբի լուծումը խոչընդոտող քայլերեն, ինչպես նաև քաղաքական ուժերուն միջև գայացած հաղորդակցություններու ապարդյուն վիճակեն։ Ըստ տեղեկություններուն աղբանոցներու հարմար վայրեր դագավին չեն գտնված, թեև առաջարկված են առնված են 4 շրջաններ, ուր կարելի է հաստատել առողջապահական աղբանոցներ։ Առողջապահության նախարար Ուելաբու Ֆաուր հայտարարեց, որ երեսփոխան Ուալի Ջմբլատ և նախկին վարչապետ Ադել Հարիրի իրենց վերջին տեսակցության ընթացքին համաձայնած են աշխատանք տանել նոր նախագահի ընտրությունը ապահովելու և կառավարության աշխատանքները աշխուժացնելու ուղղությամբ։ Անոնք նաև գոչ ուղացեն վերապանալու խորհրդարանի ընտրները։ Ըստ Աբու Ֆաուրի, Հարիրի և Ջմբլատ ընդրադարձած են աղբերու թղթաձրարին և գոչ ուղաց շուտով լուծում գտնել այդ հարցին ևս։ Անոնք պահանջած են վերջ տալ արաբական երկիրներուն հետ հարաբերությունները սրելու չանքերուն։ Ելևմուտքի նախարար Ալի Հասան Խելիլ հայտարարեց, որ թիմադրությունը կարելի չէ համարել ահապեկչական, որովհետև այն ժողովրդային թիմադրությունն է։ Թիմադրության ղեկավարներու սվանության հիշադակի ոգեգոչման անտիսության ընթացքին նախարարը նշեց, որ ըստ խորհրդարանի նախագահ Նեբիհ Բրիին, Հեզբալայի և Մուստաբել Հոսանքի միջև երկխոսությունը պիտի շարունակվի և կհամարվի ներքին գայունությունը բահբանելու լավագույն միջոցը։ Ալի Հասան Խելիլ նաև տրվադեց Լմարադա Հոսանքի նախակահ երեսփոխան Սլեյմեն Ֆրենջիեի թեգնածությունը առաջացրելու գծով նախկին վարչապետ Սադ Ալ Հարիրի առած որոշումը, անգոչ ուղեց տրագանորեն ընկալելու այդ նորությունը։ Հաղորդակցության միջոցներու նախարար Բուտրոս Հարեբ գոչ ուղեց բահբանելու պետությունը, սահմանադրությունը և ժողովրդավարական հաստատությունները, որովհետև եթե անոնք փլուզվին, Լիբանանը կփլուզվի։ Տնուրինի մեջ ժողովրդային պատվիրակություններ ընդունած են, Հարեբ թադաբարդեց Հեզբալայի առակները, որոնց հիման վրա Սեուդական Արաբիա ձեռնարկած էր պատասխան քայլերում։ Ան նաև ցավ հայտնեց Բադահադին համար և մաղթեց, որ Սեուդական Արաբիա ու այլ երկիրներ վերադեսության կենթարկեն իրենց որոշումները։ Մարունիներու պատրիարք Բշարար Այ կարդինալը թիդել դվավ, որ եթե հայրենիքը անդամալուծված չլար, ապա կարելի պիտի չլար խոչընդոտել նոր նախագահի ընտրությունը, անկործ զբահել խորհրդարանը և գանխարկիլել կառավարության աշխատանքներուն աշխուժացումը։ Իր գիրագնորյա կարոզին մեջ պատրիարքը թիդել դվավ, որ արաբական և միջազգային կամք չգա վերջ տալու միջին արևելքի հագամարտություններուն և պատերազմներուն։ Բեյրութ ընտեբի հարավ գտնվող Սադիա շրջանին մեջ գումարվեցավ շրջանի գուսակցությունները ներգայացնող անձնավորություններու ժողովմը հարավային Լեռնալիբանանի մեջ Մուստաբել Հոսանքի ներգայացուցիչի բնակարանին մեջ։ Տեսակցության ներգա գտնվեցան Հեզբալայի Ժամալ Իսլամիայի ընկերվար առաջտիմական գուսակցության նաև արաբ ցեղախումբերու ներգայացուցիչներ։ Տեսակցությունը մաս կգազմեր ապահովական վերջին միջաթեպին հաջորդած լարվածությունը մեղմացնելու չանկերուն։ Ժողովականները շեշտած են գայունությունը և համակոյակցությունը բահբանելու, անվտանգությունը չխախտելու կարևորությունը։ Անոնք նաև որոշած են քաղաքական կողք չդրամատրել անհատական խնդիրներ հրահրողներուն, ինչպես նաև մաղթած են, որ բանակցային ներգայություն ունենա ավանին մեջ,
գանխարկելու համար զինյալ երևույթները։ Ժողովականները նաև գոչ ուղացեն մզգիտները հատկացնելու միայն աղոտկի, հերու հարավանական բոլոր հայտարարություններին։ Եվրոխորհրդարանի նախագահ Մարտին Շուլցը հայտարարեց, որ Թուրքիո ընդդիմադիր Զաման Թերթի դեմ թրքական իշխանություններով հրնի գործողությունները ներառված են Բրյուքսելի մեջ մարտի 7-ին բացվող Եվրոմիություն-Թուրքիա վեհաժողովի օրագարկին։ Զաման Թերթի կրավումը Թուրքիո ազատ մամուլին վրա իրականացված եւս մեկ արձակում է։ Ես երկու շաբթի օր այս մասին հարցը կմտադրեմ բարձրացնել, գրած է Շուլց Թվիտերի երեչով։ Եվրոխորհրդարանի ղեկավարը իր կրարման մեջ հիշադակած է նաև Թուրքիո վարչապետ Ահմեդ Դավուտոգլուին։ Նշենք, որ Բոլսո 6-րդ քրեական դատարանը քաղաքի թատախազության ներգացուցած թիմումի հիման վրա հոգապարծումներ նշանակած էր Միացյալ Նահանգներ հաստատված Էրդողանի քաղաքական փուրն հագարագորդը նկատվող Ֆեթուլլա Գյուլենի գոմնագից լրատվամիջոցի գարավարումը ստանցնելու համար։ Այսօր Թուրքիո մեջ մենք ականատես կլանք մամուլի ազատության ամոթալի օրվան։ Մեր լրատվական հաստատությունները կխլեն, ասած է բարբերականի գլխավոր խմբագիրը։ Ոստիկանությունը չերցան մեքենաներու եւ արցունքապեր գազի միջոցով ուրբաթ Երեգոյան ծրած էր խմբակրության մոտ հավաքված ժամանի հարյուրավոր ընթերցողները, որոնք կփողոքեին ընդդիմադիր Թերթին պատկանող իրերը արգրավելու եւ խուզարգումի որոշումին դեմ։ Ապա ոստիկանները ներխուժած էին խմբակրության շենք, այնտեղ են դուրս անելով աշխատագիտները, ցանգաբատները եւ բատնեշներ դեղատրելով Զաման Թերթի խմբակրության մոտ։ Մինչ խմբակրության վրա քիշերային քրոհի ավարտը Զաման Թերթի անկլալեզու դարբերակը լույս տեսած էր առաջին էջին ամոթալի օր Թուրքիո ազատ մամուլի համար խորակիրով։ Թրքական իշխանությունը Ջիզրայել քաղաքին մեջ անցյալ շաբթվան ընթացքին 137 քյուրդը սպանած է։ Այս մասին հայտարարեց քյուրդ կորձիչ ժողովուրդներու դեմոկրատական գուսակցության ներկայացուցիչ Մեհմեդ Յուքսելը Սուտին կորձակալության դրված հարցազրույցին մեջ, ավելցնելով, որ զոհերու շարքին է երդասարդ լրակրող Ռոհատ Ակտադզ, որ գաշխադեր քրդական թերթի մեջ։ Անոր խոսքով թուրք ուժայինները մարտոց կենտանի այրած են, ոչնչացուցած են շենքեր, որ նույնիսկ փրկվածները չկարողանան վերադառնալ։ Անոն գրումպի դեսակը օգտագործեն, որ հրոջարակ կդարձնի ամբողջ շենքերը, ասած է Յուքսել։ Քաղաքական կորձիչին խոսքով իր հասցեին սպառնալիքներ կհնչի Անկարայի պաշտոնյաներուն համար անցանգալի լուրերը լրատվամիջոցներուն հաղորդելու համար։ Իսլամական պետություն գազմագերբությունը ստանցնեց Իրաքյան Բաբել նահանգին մեջ ահապեգիչի գոմե կորձաթրված արյունալի բայթումին պատասխանատվությունը, որուն հետևանքով զոհված են ավելի քան 60 անձեր, 34 ուրիշներ դարբեր աստիճանի վնասվածներով փոխադրված են հիվանդանոց։ Ըստ նախնական դվյալներուն, Մաբարդը գտնված է Փերնադարի ղեկին, իսկ Տիրախը հանդիսացած է Բաղդադեն 100 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Հելլա քաղաքի ապահովական անցարկելմը։ Սուրիացի միլիցներ երեկիշեր ազատագրած են 2015-ի մայիսին Իսլամական պետություն գազմագերբության լիագատար վերահսկողության տակ գտնվող Իրաքի հետ սահմանային Տանֆ սահմանային անցագետը։ Այս մասին հայտնած է մարդկային իրավունքներու սուրիական խորհուրդը, որուն դվյալներով սուրիացիները արձակած են Միացյալ Նահանգներու գլխավորած միջազգային թաշինքի մասնակից օտուժի հարվածներուն աջակցությամբ։ Գնշվի, որ Իրաքի հետ սահմանային անցագետը վերահսկողության տակ արած են Սուրիո ազատ բանակի զինվորները, որոնք Սուրիա ժամանած են հորտանան են։ Բացի այդ, իսլամիստ զինյալներու վերահսկողության տակ կմնա Ալ-Բուկամալ անցագետը, իսկ հյուսիսային Արաբի անցագետը գրաված են քյուրդ զինյալները։ Աֆղանիստանի նախագահ Աշրաֆ Գանի հայտարարեց, որ իր երկիրը քերեզմանոց պիտի դառնա Դաեշի համար։ Երկրի խորհրդարանի նիստի բացման հանդիսության ընթացքին ելույթ ունենալով Գանի ասավ, որ Աֆղանիստանի զինված ուժերը Փակիստանի հետ արևելյան սահմանին գտնվող Նանգահար նահանգի շրջաններեն վտարած են Դաեշի գոմնագիցները։ Նախապես այդ նահանգի իշխանությունները դեղեկացուցած էին Իսլամական պետություն գազմագերբության թեմ ռազմական գործողության ավարտի մասին, որոնց ընթացքին չեզոքացած է շուրջ 300 զինյալ։ Երեք շաբաթ տևած ռազմական գործողության մասին մանրամասն դեղեկություններ կհաղորդվի ավելի ուշ Ջելալաբադի մեջ նախանշված Մամլո ասուլիսով։ Միացյալ Նահանգներու նախագահական ընտրություններու հանրապետականներու հավանական թեկնածուներեն Թեդ Քրուզ շահեցավ ներգուսակցական ընտրություններու Մեյն և Քենսաս նահանգներու նախնական ընտրությունները։ Ան այդպիսով գրջադեց դարբերությունը առաջին թիրքը կրավող թեկնածու Դոնալդ Թրամփի հետ։ Թրամփ մինչ այդ հաղթանակ արձանագրեց Լուիզիանա նահանգի մեջ։ Մյուս կողմէ ժողովրդավարներու գուսակցության մրցաբայկարի առաջին թիրքը կրավող Հիլարի Քլինտոնը շահեցավ Լուիզիանա նահանգը։ Մինչ անոր մրցակից Բերնի Սենդերսը հաղթանակներ ապահովեց ավելի փոքր նահանգներ Քենսասի եւ Նեբրասկայի մեջ։ Իսկ այժմ ցանցումային դատար, որ մեյեր Ագոսի եւ թրքական քաղաքնի հետախուզության միջև կապ
Հայաստան պետք է հալախսեմը հիսումա։ Bonjour à tous et merci de nous rejoindre sur Future TV pour cette nouvelle édition de La Rédaction. Tout de suite, les titres. Au moins 60 morts et 72 blessés, c'est le bilan de l'attentat meurtrier survenu à Hilla au sud de Bagdad. Un camion piégé s'est fait exploser à un checkpoint à une heure de pointe. Le groupe État islamique revendique l'attaque. De nouvelles municipalités accusées de brûler leurs ordures pénalisées. La crise des déchets est toujours sans solution au Liban. Les responsables de cette impasse sont à chercher en dehors du gouvernement, déclare Sejane Azi. 4,7 millions d'électeurs votent au Bénin. 33 candidats sont en lice et 5 favoris. Tous briguent la place de Yayi Boni, le président sortant béninois. On débute ce journal avec cet attentat suicide au sud de Bagdad. Au moins 60 morts et 72 blessés. C'est un bilan meurtrier. Un camion piégé s'est fait exploser à un checkpoint bondé à l'entrée de la ville de Hilla. Les images que vous avez sous les yeux sont les premières à être arrivées sur les réseaux sociaux. Il s'agit d'une attaque extrêmement meurtrière revendiquée par le groupe État islamique. Parmi les victimes figurent notamment 20 membres des forces de sécurité. Les dégâts sont, comme vous le voyez, très importants. Le dernier attentat dans cette localité remonte à mars 2014. Il y a un an donc, 50 personnes avaient péri dans les circonstances similaires. Irakiens, mais aussi Syriens, sont pris dans un engrenage de violence infernale. La menace d'attentat, mais aussi, quand ils parviennent à fuir, le risque de naufrage en mer. Ce dimanche, au moins 18 migrants sont morts noyés au large des côtes turques. Ils faisaient route vers la Grèce où sont actuellement toujours bloqués 13 000 réfugiés migrants. Tous cherchent à rejoindre le nord de l'Europe, mais la Macédoine fait passer ces personnes au compte-goutte car elle a fermé ses frontières aux migrants économiques. À peine 200 personnes par jour sont autorisées à entrer dans le pays. On passe à l'actualité au Liban avec la crise des déchets. Et ouais, la bouffe Faour qui poursuit sa chasse aux municipalités indisciplinées. Kahale est la dernière en date à être pénalisée par le ministère de la Santé. Les autorités locales sont accusées d'avoir déversé et brûlé des ordures sur la route de Damas. Comme Kahale, une centaine de localités du Mont Liban ont été sanctionnées depuis le début de la crise. Et ce alors qu'aucune solution sérieuse n'a encore été avancée par le gouvernement. La responsabilité de cette stagnation n'est pas à imputer aux responsables du moment, c'est du moins l'avis du ministre du Travail. Selon Sejane Azi, ceux qui bloquent le dossier des ordures ne font pas partie du gouvernement. Sinon, poursuit-il, le Conseil des ministres aurait résolu le problème depuis longtemps. Fin de citation. Riyad continuera à soutenir le Liban. Une déclaration du prince héritier saoudien rapportée par le quotidien Panarab Al Ayat. Selon le journal, Mohamed Ben Naïef, aurait donné des garanties au gouvernement français lors de sa visite à Paris la semaine dernière. Un officiel saoudien affirme au quotidien, je cite, « L'Arabie saoudite continuera d'aider le Liban sur le plan économique et sur la question des réfugiés syriens. La crainte que les armes ne tombent aux mains du Hezbollah sont à l'origine du gel de l'aide saoudienne à l'armée libanaise », poursuit donc ce responsable. Et puis toujours, selon le quotidien El Ayat, Walid Jumblat devrait se rendre mercredi également en France, dans les prochains jours donc, pour évoquer la suspension des aides saoudiennes avec le président français François Hollande. Au retour de la pause, Marc Hatem, le candidat libanais de The Voice, fait l'unanimité sur le plateau de TF1. Restez des nôtres.